Parevtes, Aremeten Hastani Pedagan Herustade Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne, Aisor Yeterov, Aremeten Hastani Arachin Zeguitsa, Nahakarmen Agapramiana, Tabaktagan Uer Tagadze, Igor Muradiani Mahvan Aranchutyam, Evromiutian Bastonian, Mdahokich Guhamare Hayastani Hanrabedutian Sahmanin Yev Artsakhi Shpman Kdzin, Adarbejanagan Ujeru Gudagumnera. Թուրքական զինյալ ուժերը անցած է սիրիական մամպիջի հետ կապված գործողություններու իրականացմանը։ Թուրքիայի խորհրդարանը մերժած է ասորիներու համար մայրենի լեզվով գրթության մասին առաջարկը։ Ամերիկան Միացյալ Նահանգներու Սենատի պաշտպանական բյուջեի նախագծին մեջ Թուրքիո թեմ։ Գեսարիայի վանքերեն բրգված 3 ծածկոց նվիրաբերվել է Մայր Աթոռի թանգարանային ֆոնդին։ Արևմտյան Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ելնելով 2008 թվականի ապրիլ 24-ին Նյու Յորքի մեջ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի պատվիրակությունը Բարոն Արմենակ Աբրահամյանի հովանին դակ, որ եւ ղեկավարն է այդ պատվիրակության ու նախակահն է Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին Մագի Փենիգության հարցերում մշտական համաժողովի շրջանակներում մեջ մանրամասնորեն զեկուցեց Արևմտյան Հայաստանի հայերը օրինական բանջարներու մասին Փենիգ ժողովուրդը, որ ցեղասպանության ենթարկված է Այսպիսով Միացյալ Ասկերու գազմագերբության զարգացման գործընթացին անոր ձևավորման ժամանակ անհրաժեշտ քայլերն մեկն է մարդու իրավունքներու հրովարտակը եւ գիրառումը միասկային պայմանագրերում, որոնք կրետե միացան ընդանցված են հին ժողովուրդներու կողմէ, որոնց համար ներդաշնակորեն իրենց գոյությունը պահպանելու եզակի միջոցը սնուցող հողն է։ Երդասարտ ասկերու ազատագրումը, անոնց համանատրությունը, վերագազմավորումն ու զարգացումը Անոնց չխանգարեցին ձևագերբելու եւ դասնիամնակներու աշխատանքի հետո քվիարգելու հնակույն ժողովուրդներին ճանչնալու հրճակակիրը, որբես իրենց գլխավոր թերը երկրի խնամակալը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ Արմենակ Աբրահամյանը ցավակցական ուղեր ցղած է Իգոր Մուրադյանի մահվան գաբակցությամբ։ Ուղերձի մեջ մասնավորապես ասած է. «Խորցավով դեղեկացնենք անվանի հասարակական քաղաքական գործիչ Իգոր Մուրադյանի մահվան մասին»։ Ան եղած է Արցախյան ազգային ազատագրական շարժման առաջնորդներեն մեկը եւ ըրած է հնարավորն ազատն ու անկախ Արցախի հանրապետության կառուցելու ուղին բռնած Արցախներու օրինական շահերու պաշտպանության համար։ Իմ ցավակցությունն ու զորակցությունը կհայտնեմ հանկությալի բոլոր հարազատներուն ու մերձավորներուն մաղթելով դոգունություն եւ ոգու գորով։ Հայաստան Եվրոմիություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նախակահ Սաջադ Քարիմը մտահոգիչ կհամարի Ադրբեջանի գողմեն Նախիջևանի հատվածին Հայաստանի Հանրապետության հետ սահմանին եւ Արցախի հետ շփման գիծին զինտեխնիկայի եւ մարդկային ուժի գտագումները։ Եվրամիության Բաստոնյան հույս հայտնաձե, որ իրավիճակը գլիցկատափվի ու քոյություն ունեցող փանակցություններու շրջանակներուն ավելի մեծ ներդրումներ գլա գողմերեն։ Դրանից անթին մենք պիտի դիտարկենք նաև թե ուրիշ ինչ օժանդակություն կարելի է դրամատրել այն մեխանիզմներուն, որոնք դվյալ բահին արգայ են ըսավ Սաջադ Քարիմը։ Թուրքական զինյալ ուժերը անցած է սերիական մամպիջի հետ կապված Ամերիկայի Միացյալ Նահանգներու հետ ավելի վաղ համացանեցված գործողություններու իրականացմանը, փորձելով դարածքեն դուրս մղել քրդերուն, քրված է թուրքական զինյալ ուժերու գլխավոր շտաբի բեդի դարածած պաշտոնական հայտարարության մեջ։ Այս մասին հայտարարած է նաև Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրմը։ Հայդարարության մեջ նշված է, որ թուրքական զինյալ ուժերը այժմ գործի ավելի վաղ Եփրադի վահան ռազմական գործողության ժամանակ ինտեգրայնության տակ վերցված դարածքի ու մամպիջի միջև եղած հատվածին իրականացնելով թուրք-ամերիկյան համաձայնությամբ նախատեսված իր բարդականությունները։ Գործողության նպատակն է գանխել քուրդ զինյալներու առաջխաղացումը։ Հիշեցնենք, որ օրեր առաջ սուրյական մամպիջի մեջ համատեղ գործողություններու ծրագրի շուրջ աշխատող թուրք-ամերիկյան աշխատանքային խումբը վերջնական համաձայնության եկած է ճամբարային քարտեզի վերապերյալ ու համաձայնել համապատասխան փաստաթուղթ ուղել երկու երկիրներու պետական բարձր մարմիններուն։ Թուրքիո խորհրդարանը մերժած է ասորերեն ընդհասավանդման համար նախատեսված լեզուներու ցանգին ներառելու առաջարկը, որն ուղղված էր երկրի մեջ ասորական համայնքի համար մայրենի լեզվով ուսումնական ծրագրի կազմելուն։ Հայտնի է, որ առաջարկը խորհրդարանին հղած է Թուրքիայի ընդդիմադիր ժողովրդա դեմոկրատական գուսակցության անդամ Բաթամեն ընդդրված բատկամավոր Մեհմեդ Ալի Ասլանը։ Բատկամավորն իր բանջարը հղած է ասորերենով, որը կհանդիսանա Թուրքիո Հանրապետության պատմության մեջ առաջին ասորերեն խորհրդարանական առաջարկը։ Ամերիկան Միացյալ Նահանգներու Սենատն ընդունած է 2019 թվականի համար նախատեսված պաշտպանության ոլորտի բյուջեի նախագծի իր դարբերակը, որով կնախատեսվի բաժամիջոցներ սահմանել Թուրքիո թեմ ռուսական S-400 զենինահրթիռային համագարկը ձեռք բերելու դեպքին։ Նախագծի մեջ արգելանք է տրվում նաև Թուրքիային F-35 գործանիչներով վաճարքի վրա։ Փաստաթուղթի համաձայն 5-րդ սերունդի F-35 գործանիչները Թուրքիայեն չեն վաճարվիր։ Եթե Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը չի համոզի Կոնգրեսին այն հարցով, որ Ռուսաստանեն ռազմական տեխնիկա քնելով Անկարան ՆԱՏՕ-ին չի սպառնար,
Նշված է, որ Թուրքիա և Ռուսաստանի միջև նման խոշոր գործարքի իրականացումը փաստացի կհակասի 2017 թվականին ընդունված Եվրոպայի մեջ և Եվրասիայի մեջ ռուսական ազդեցությանը հագաստելու մասին օրենքին։ Հայտնի է, որ բյուջեի նախագծի ստորին բալադի դարբերակի մեջ խոսքը ոչ թե պատժամիջոցներու, այլ S-400-ի քննման դեպքին Թուրքիային ամերիկյան զինադեսակներու մատակարարման հարցի մասին է։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Ամերիկյան Միացյալ Նահանգներու ռազմական գերատեսչության ղեկավար Ջեյմս Մեթիսը խոսելով Թուրքիա կողմի ռուսական S-400 համակարգերու քննման մասին։ Մայրաթորի թանգարանային ֆոնդը համալրված է պատմական և քաղաքարվեստական նշանակություն ունեցող 3 ծածկոցներով։ Անոնք մայրաթորին նվիրապերած է Մարսելի Սուրբ Թադեոս և Բարթողոմեոս եկեղեցին։ Ծածկոցները Կապատովկիայի Գեսարիա քաղաքի շրջակայքին գտնված վանքերեն փրկված մասունքներ են, որոնք կախտագանները տարած են իրենց հետ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի ներկայացնենք Երևանի քիշերները ստեղծագործությունը Մարիան Մաթոսյանի գադարմամբ։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։